Բացի դա ընդհանրում եմ ձեր փորձում եմ որ դուք պատրաստում եք այս քննության ժողովը ստեղծել եւ ճիշտ է համարում եւ տեղի ունենա իշխանապողություն եւ ես 44 օրյա պատրաստի հանգամանքները ստուգեն իշխանապողությունից հետո որ վստահելի լինի եւ յերուս հարցը դուք իշխանությունը տնդում է որ դուք ունեք հատուկ կարծիքի իրավունք բացի դրանից տեսեք մարտի 1-ի քննության ժողովի ժամանակ չնայած ընդդիմությունը ելի դժգոհ է որ կարող է լինել ոչ օբյեկտիվ իրավիճակ, բայց մասնակցեց գործագետների մակարդակով եւ այդ գործագետները Քոչարյան Անդրանիկի եւ Սաֆարյան Սետայի դեմքերով կարողացան բազմաթիվ դեպագներ հանել ջրի երես եւ դրանք հետո դարձան քրեական բորդերի ինչ որ նյութերը։ Դուք չեք կարող նույնը անել, որպեսզի ինչ որ չափով, թեկուզ եթե նույնիսկ համանախագահը ձեր հնարավորությունը իշխանության կողմից եղար, միևնույնն է ինչ որ գործիքակազմը ձեր օգտագործը, որպեսզի հնարավորինս այդ փաստահավաքումը լավագույն օրինակն է որտեղ փաստահավաք խմբում առաջի ջութակը ընդդիմությունն է տվյալ դեպքում այս հանձնաժողովում 44-ը ընդդիմությունը փոքրամասնությունն է նույն կանոնակարգը որ կա այս հանձնաժողովի 44-ը քննիչ հանձնաժողովի սևո սպիտակի վրա գրած որոշումներն ընդունվում են մեծ ամաստությամբ որ մի վարքյան որոշումներն ընդունվում են մեծ ամաստությամբ նույնիսկ մենք 4-ը 3-ը առաջարկենք ձեզ օրինակ հրավիրենք մեծ ամաստությամբ որոշմամբ է որ որոշվելու է արդյոք հրավիրելու են թե ոչ եւ ասում են այդ հնարավորությունից ձեր կվերեք ձեր ցուցակը ներկայացնելու այսինքն նման հնարավորություն մեկ հրավիրել փորձագետներ հրավիրելու հրավիրյալներ որոնց կլսեիք բայց նաեւ այդ հնարավորությունը որը որոշումը մեծ ամաստությամբ որոշումով է կայացվելու այսինքն մենք ուղղակի այնտեղ դառնալու ենք փոքրամասնություն ինչ վերաբերում է հատուկ քարտիկին հարգելիներս խորհրդարանական լրագրողներ ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողովում հատուկ քարտիկ եղել է Նայեք, նայեք։ Չէ, չէ, այսինքն հատուկ քարտիկ, լավի, Գևոր Գորգիչյանը հատուկ քարտիկ է տվել։ Բան է փոխվել ապրիլյան եզրակացություն։ Ոչ, քաղաքական պատվերով եզրակացությունը կայացվել է, չփծվել է, համարվել է ապրիլյանի քննիչ հանձնաժողով։ Հատուկ քարտիկ էլ մենք որ գրեինք։ Ի վերջո արդյունքում մնալու էր սուբյեկտիվ քննիչ հանձնաժողովի եզրակացություն։ Որը չեմ էլ կարծում 6 ամիսը վստահ երկարացնելու են եւս 6 ամսով որտեւ այն նպատակները որ դրել են ամբողջ բանակցային process-ի վերանում որը այս պատերազմի ողբերգական պատերազմի հետ միգուցե շատ էլ կապ չունի բայց սկսելու են ժողովրդական խոսքով ասած ջրիկ ճաշից ու այդպես ինքը իրականում նույն բանն է իշխանությունը ծառայեցնելու է այս քննիչ հանձնաժողովը ինչպես ապրիլյանը լոկ քաղաքական հետապնդումների, լոկ քարոշական մանիպուլյացիաների համար։ Ուրիշ ոչ։ Եթե իշխանությունը չընդունեց առաջապես, կարող ենք լրագրողների միջոցով ցնկալել, որ այս արդյունքը, ասես սպասեք իշխանապողության, որ բարձենք հանգամանք։ Հստակ է, որ մեր պահանջն է, որ հավասարությունը պահպանվի։ Հիմա այս ընթացքում մի քանի անգամ ասացին, ձևաչափեր են հիմա մշակվում։ Հաստահավաքություն իրականացնելու իրավիճակը պատկերը ամբողջական հնարավորինս հավաքելու եւ դրանից հետո արդեն նաեւ որոշ նախաձեռնություններ կլինեն, որի մասին կտեղեկացնենք։